Ամառը նոր է սկսվում, սակայն Դիլիջանում, Հայաստանի ամենագեղեցիկ ու հանգիստ մթնոլորտ ունեցող ուղղություններից մեկում, արդեն հայտնի են հյուրանոցի գները։ Արմլուրը տեղեկացավ, որ այս տարվա ամառային սեզոնի հինգօրյա հանգիստի արժեքը Դիլիջանում սկսվում է 64 հազար դրամից և կարող է հասնել մինչև 825 հազար դրամ, կախված նախընտրած հյուրանոցից, սենյակի հարմարավետությունից և ծառայությունների ցանկից։ Մասնավորապես, Lux Villa and Pool Դիլիջանում հինգօրյա հանգստի արժեքը կազմում է 825 հազար դրամ, Ani Forest Hills Hotel and Resort-ում՝ 310 հազար դրամ, Կիրովի տուն հյուրանոցում՝ 175 հազար դրամ, Դիլիջան Park Resort and Villas-ում՝ 120 հազար դրամ, Դիլիջան Տուն and Hotel ռեստորանում՝ 396 հազար դրամ, Ավրորա Լյուքսում՝ 306 հազար դրամ, Դիլիջազ Hotel and Restaurant-ում՝ 467 500 դրամ, Paloma Bed and Breakfast-ում՝ 89 280 դրամ, Dalda Guest House-ում՝ 64 հազար դրամ։ Հյուրանոցների մի մասը առաջարկում են համալիր փաթեթներ, ներառյալ սնունդ և հարմարավետություն, իսկ որոշներն էլ ներկայացնում են միայն գիշերակացի արժեքները։ Այս պատճառով գների տարբերությունները հաճախ պայմանավորված են ոչ միայն սենյակի դասով, այլ նաև սպասարկման և պայմանների համալիրով։ Դիլիջանը շարունակում է մնալ սիրելի ուղղություն բոլոր նրանց համար, ովքեր փնտրում են բնության խաղաղությունն ու լեռնային օդի թարմությունը։